Հայաստանի 4 ակտիվիստներին, Արտակ Կարապետյանին, Դավիթ Քիրամիջյանին, Տիգրան Արաքելյանին, Սարգիս Գևորգյանին. Երկրորդ. Ազատ արձակել Տիգրան Արաքելյանին. Երրորդ. Կրճել Հայ ազգային կոնգրեսի մյուս երիտասարդների Վահագն Գևորգյանի, Սահակ Մուրադյանի և Արեգ Գևորգյանի նկատմամբ հարուցված քրեական գործը, որը դեռևս գտնվում է հատուկ քնչական ծառայության բարույթում. Չորրորդ. Պատժել երիտասարդների և նրանց փաստաբանների նկատմամբ բռնություն գործադրած ոստիկաններին. Հինգերորդ. Պատասխանատվության ենթարկել կեղծ ցուցմունքներ տված ոստիկանության ծառայողներին, կեղծ ցուցմունքի բռնություն կատարած պաշտոնատար մեզնից յուրաքանչյուրի կեցվածքում սերժանտական իշխանությունը պետք է զգա, որ մեզանից որևէ մեկը չի բախենում նստելու հեռանկարից։ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա մի գերխնդիր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ցուցադրեն հանցագործ իշխանությանը, որ իրենք վճռական են այդ իշխանությունը տապալելու պայքարում, և որևէ դատավճիռ, ոչ մի բանտային հեռանկար, ինչպես մեզ չի կանգնեցրել, այնպես էլ չի կանգնեցնելու որևէ դատավճռով։ Այս դատավճիռը ուղղված է Սարգիս Գևորգյանի, Տիգրան Արաքելյանի, Դավիթ Քիրամիջյանի և Արտակ Կարապետյանի դեմ։ Այս դատավճիռը ուղղված է մեզանից յուրաքանչյուրի դեմ։ Եվ այսօր Սերժ Սարգսյանը և նրա հանցախումբը մեզ ընդամենը մի ուղեր ձեղում, նա ասում է, որ մեզանից յուրաքանչյուրին ցանկացած պահի կարող են նստեցնել։ Մեր պատասխան ուղերձը պետք է լինի հետևյալը, ուրեմն լսեք Սերժ Սարգսյան և մյուսներ, իսկ մենք ցանկացած պահի պատրաստ ենք նաև նստել, և բանտը այն սպառնալիքը չէ, որով դուք մեզ կկարողանաք հետ կանգնեցնել մենք պայքարից։ Այսօր մենք տղաների ազատության համար պայքարելու մի ձև ունենք, մեզանից յուրաքանչյուրը պետք է իր կեցվածքով ցուցադրի, և այդ կեցվածքը պետք է լինի անարարկելի, որ մենք ցանկացած պահի պատրաստ ենք նստել, բոլորը, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները։ Ուրեմն եթե մենք չենք ուզում ամեն անգամ նույն խնդրի առաջ կանգնենք, մենք մի խնդիր ունենք, Սերժ Սարգսյանը, իր օլիգարխ թափթփուկները, ովքեր իրենց ռեստորանները, սպանդանոցները սարքել, ովքեր պատրաստվում են ուրիշ ռեստորաններ, սպանդանոցներ սարքել, նրանք պետք է նստեն, որովհետև քանի դեռ նրանք ազատության մեջ են, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի բանտում է, անկախ նրանից իր տանն է գտնվում, թե որևէ քրեակատարողական հիմնարկում։ Քարքով արդարության ու արդարականության ազդելու ներանկարի։ Ունենք համար, որ ի վերջո մեր պայքարը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է։ Ես գտնում եմ, որ իրականացում է քաղաքական հետապնդում, քրեական գործառույթը։ Ես տեղյակ եմ հենց միջադեպի ամբողջ նկարագրությանը, ընդ որում այդ դեպքը բավական լուրջ ներկայացված է նաև միջազգային ասոցիացիաներում, հա, դեպքի նկարագրությունը այն ժամանակ, երբ որ արդեն ձերբակալման և կալանավորման մասին որոշում էր ներկայացված, Human Rights Watch-ի զեկույցում նաև։ Չեն փորձում տրամաբանություն գտնել իրանց գործողությունների մեջ, ինքնում է հերթական իրանց ինչ-որ դերասանությունն ա ու ինչ-որ իրանց կարծիքով հանճարեղ պլանն ա, որը մտածում են իրագործել, բայց ձախողվելու են։ Փորձում են հտեցնել բանտերում։ Գիտեք, ես միշտ ասել եմ, այս իշխանությունները կարծես չկա ստորության որևէ ռեկորդ, որ խփած չլինեն։ Ինձ միշտ հետարգրել ա, կա մի սահման բարոյական, որից ավելի ցածր այս իշխանությունը չի իջնի։ Եվ իրենց այս մի քանի օրվա գործողություններով իշխանությունները ապացուցեցին մի բան, այդպիսի սահման չկա։ Հիմա ես հարց եմ տալիս, ինչի
ինչու է որ այս իշխանությունները պատրաստ են ցանկացած բարոյականության սահման անցնել գնալ ցանկացած ստորության։ Ի վերջո իրենք հասկանում են, չէ՞, որ ամբողջ հանրությունը, միջազգային հանրությունը տեսնում է, ինչ են անում այս իշխանությունները։ Ի վերջո իրենք հասկանում են, չէ՞, որ իրենց դեմքը բացահայտվում է։ Ուրեմն ինչի են գնում դրա։ Որովհետև հասկացել են, որ այս նեմեց ռուբլիների դեմ բացացված շարժումը ուղղակի նեմեց ռուբլիների դեմ չի, սա անարդարության դեմ շարժում է, սա այս ռեժիմի դեմ շարժում է, սա ինչ, եթե ուզում եք, այո, իշխանապահության շարժում է, որովհետև իրականում մեր ուզածը իշխանապահություն չի, մեր ուզածը այն է, որ երկրում հաստատվի ժողովրդավարություն և արդարություն, իսկ դա հնարավոր է անել միայն իշխանապահության միջոցով։ Մեր անկախ պետությունը բոլորիս մոտ մեր ծնողներն էին մեր տարիքի և յանց մոտ ընկալումը և երազը այլ էր, որ պետք է լինի ազատ ժողովրդավար պետություն, սակայն պետք է ասեմ, որ 95 թվականից հետո մենք այդպես էլ չկարողացանք հիմնադրել այն ժողովրդավար պետությունը և ընդունել այնպիսի սահմանադրություն, որտեղ որով պետք է ամրագրվեր իրապես անկախ դատական համակարգ։ Այսօր մենք հիմա ըստ էության այդ պտուղներն ենք քաղում, որը ասում է, որ մեր երկրում գոյություն չունի դատական համակարգ և ըստ էության ամեն ինչը որոշվում է մեկ կառույցի ներքո, դա գործադիր իշխանությունն է։ Շատ եմ ցավում դրա համար, այսօր այստեղ եմ որպես և ծնող, և որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մտահոգ քաղաքացի, որը ցանկանում է, որ իր երեխաները ապրեն իրապես ազատ պետության մեջ, ազատ հայրենիքում։ Շատ սխալ է, որ չկան, որովհետև երիտասարդները չպետք է ճանաչեն որևիցե կուսակցական արգելքներ, եթե կուսակցական այդ վերնախավը խնդիրներ ունի կուսակցական պատկանելության և մասնակցության հետ, ապա երիտասարդությունը դա չպետք է ունենա, նրա համար պետք է լինի միևնույն է, թե որ կուսակցության անդամ է ինքը, թե կուսակցության անդամ չէ, կարևորը քաղաքացի լինելն է։ Գործում իրավաբանություն չկա, այստեղ կա միայն քաղաքականություն, միայն, ով չգիտի, որ այդ տղաները Հայաստանի կոնգրեսի ամենալավ գրագետ ակտիվիստներն են և տարիներ շարունակ, և ով չգիտի, որ այս վճիռը տարօրինակ է ուղղակի, ով չգիտի, որ աննախադեպ է, երբ դատախազ ինչ-որ բան է առաջարկում, դատավորը մի բան էլ ավելացնում է, չկա այդպիսի պրակտիկայում դեպք, սա ատամ ցույց տալու նման բան էր, իշխանությունները ատամ ցույց տվեցին, կրկնում, կոպի սխալանելով, իրենց իսկ շահից սխալանելով, դրանով վաղուց իրան գիտեն, որ չեն կարող վախացնել, ոչ մեզ, ոչ հասարակություն։ Սխալ են արա, հիմա կպատժվեն, ինչ ասեմ։